Այս պահին իրականացվում է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության շուկայական արժեքի գնահատում։ Այս մասին հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով, եթե գնահատման արդյունքում պարզվի, որ ՀԵՑ-ի շուկայական արժեքը հասանելի է պետական բյուջեի համար, ապա ընկերությունը կարող է ամբողջությամբ պետականացվել։ Եվրամիության անդամ 27 երկրները հավանություն են տվել խաղաղության եվրոպական հիմնադրամից Հայաստանի զինված ուժերին 20 միլիոն եվրո աջակցության տրամադրմանը։ Հայաստանը խաղաղության եվրոպական հիմնադրամից օժանդակություն ստանալու հայտ էր ներկայացրել նախորդ տարի, սակայն գործընթացը ժամանակավորապես արգելափակվել էր Հունգարիայի կողմից։ Բուդապեշտը հայտարարել էր, որ դեմ չէ Հայաստանին աջակցություն տրամադրելուն պայմանով, որ նույն ծավալի օգնություն տրամադրվի նաև Ադրբեջանին։ Հետագա բանակցությունների արդյունքում Հունգարիան փոխել է իր դիրքորոշումը։ Պեկի կողմից իրականացվող մշտադիտարկումների արդյունքում արձանագրվել է, որ վերջին շրջանում հատկապես Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստան ներմուծվող ապրանքների եւ բեռնատար տրանսպորտային միջոցների փոխադրողների կողմից մաքսային ձևակերպումների համար երբեմն ներկայացվում են թերի կամ ոչ ամբողջական փաստաթղթեր։ Պեկը նաև հիշեցնում է, որ հարկային օրենսգրքի համաձայն Իրանում գրանցված բեռնատար տրանսպորտային միջոցները Հայաստան մուտք գործելիս ենթակա են ճանապարհային եւ բնապահպանական հարկերի վճարման։ Մարդու իրավունքների պաշտպանի այս տարվա գործունեության առաջնահերթությունների թվում է գործարարության ոլորտում իրավունքների պաշտպանության եւ խթանման նոր ու արդյունավետ կառուցակարգերի ներդրումն ու զարգացումը։ Գործարարության ոլորտում ստացվող բողոքների զգալի մասը վերաբերում է քրեական վարույթի շրջանակում իրականացվող խուզարկություններից հետո տարածքների կապարակնքման եւ դրանք երկար ժամանակ փակ պահելու դեպքերին, ինչպես նաեւ խուզարկության ընթացքում առգրավված այնպիսի իրերի չվերադարձմանը, որոնք էական նշանակություն ունեն ձեռնարկատիրական գործունեության անխոչնդոտ իրականացման համար։ Դոնալդ Թրամփը ներկայացրել է նորածինների համար նախատեսված Trump Family Investment Account ընտանեկան ներդրումային հաշիվ ծրագիրը։ Միջոցառման ընթացքում նա կոչ է արել ամերիկյան ընկերություններին ներդրումներ կատարել իրենց աշխատակիցների ընտանիքների ֆինանսական ապագայի համար։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության տվյալներով 2025-ից 2028 թվականներին ծնված յուրաքանչյուր երեխայի համար կբացվի ներդրումային հաշիվ, որի մեկնարկային գումարը կկազմի $1000։ Ծրագրից օգտվելու իրավունք կունենա մոտ 25 միլիոն ընտանիք։ Եվրամիությունը որոշել է Գրենլանդիայի միջադեպից հետո Միացյալ Նահանգների հեղուկացված բնական գազի այլընտրանքներ փնտրել եւ նախատեսում է առաջիկա ամիսներին համաձայնության գալ մի քանի երկրների, այդ թվում Կանադայի, Կատարի եւ Ալժիրի հետ էներգետիկ կապերի խորացման վերաբերյալ։ Բրյուսելն աշխատում է նաեւ միջուկային վառելիքի մատակարարումներ ապահովելու ուղղությամբ ռուսական վառելիքը փոխարինելու համար։ Արժույթի միջազգային հիմնադրամը վերանայել է համաշխարհային տնտեսության աճի իր վերջին կանխատեսումները։ Գլոբալ տնտեսությունը շարունակում է գործել բարձրանորոշության եւ ֆինանսական խստացման պայմաններում։ Աշխարհաքաղաքական լարվածությունը, բարձր տոկոսադրույքները եւ խիստ դրամավարկային քաղաքականությունը շարունակում են սահմանափակել տնտեսական ակտիվությունը։ Առավել խոցելի են զարգացող տնտեսությունները։ 2025 թվականի 4-րդ եռամսյակում 3%-ով կրճատվել է Տեսլայի հասույթը, իսկ զուտ շահույթը նվազել է ավելի քան 2.5 անգամ։ Հաշվետու ժամանակահատվածում ընկերության հասույթը կազմել է $24.9 միլիարդ, նախորդ տարվա նույն շրջանի $25.7 միլիարդի դիմաց։ Երևանում խցանումները դարձել են սովորական երևույթ, այլևս կապ չունի, թե որ ժամին քաղաքի որ հատվածում եք, մեծ է հավանականությունը, որ խցանման մեջ կհայտնվեք։ Իսկ եթե մայրաքաղաքում ձյուն կամ անձրև է եկել կամ օրինակ տոնական միջոցառումներ են, այդ խցանումը կարող է ժամեր տևել։ Այլընտրանքային ճանապարհների բացակայությունը, քաղաքի գերծանրաբեռնվածությունն ու ավելացող մեքենաները խցանումների հիմնական պատճառներն են։ Այս խնդիրը հնարավոր չէ լուծել մեկ քայլով, շարունակական գործողությունների անհրաժեշտություն կա։ Առաջինը իհարկե երթևեկության կառավարումն է, լուսացույցերի, արհեստական բանականությամբ լուսացույցերի, խելացի լուսացույցերի ներդրմամբ, որը մեզանից կտանի մոտավորապես 1.5 տարի։ Երկրորդը 250 18 մետրանոց ավտոբուսների գնումն է, որը որ
հանրային տրանսպորտի ոլորտում կարելի ասել մեր վերջին կետն է, որը պետք է իրականացնենք, որով որ հանրային տրանսպորտի ոլորտում նվազագույնը վերգետնյա հանրային տրանսպորտի ոլորտում մեր ռազմավարությունը կարելի ասել ամփոփվում է դրանով։ Երրորդը Աջափնյակի մետրոյի կայարանի կառուցումն է։ Կառավարությունը առաջիկա տասնամյակների կտրվածքով է փորձելու լուծման ուղիներ փնտրել, կիրառելով նաև արհեստական բանականության գործիքներ։ Կենտրոնը գտնվում է զարգացման կարևոր փուլում, կառավարման միասնական համակարգի նախատեսումներ ունել, այդ թվում ժամանակակից ծրագրային ապահովման միջոցներով, որոնք պետք է ինքնակարգավորման տրամաբանությամբ, այսինքն փոփոխական գործոնների ուժով վերադասավորեն երթևեկությունը։ Իդեպ բավականին մեծ խցանում էլ Երևանում սպասվում է մայիսի 3-ին եւ 4-ին։ Հայաստանը պատրաստվում է հյուրընկալել Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը։ Փոքր կենտրոնը փակ է լինելու։ Մայիսի 4-ի աշխատանքային օրն էլ կառավարության որոշմամբ տեղափոխվեց ապրիլի 18։ Նման որոշումները ինչի համար են, առաջինը նախ մեր քաղաքացիներին լրացուցիչ անհարմարություններից զերծ պահելու, մանավանդ հիմա արդեն մենք երթևեկության հետ կապված խնդիրները շատ տեսանելի են եւ խնդրահարույց եւ իհարկե միջոցառումը պատշաճ մակարդակով կազմակերպելու։ Կառավարության նիստում ընդունվեց նաև գիտության ոլորտի զարգացման 2026-2030 թվականների ռազմավարական ծրագիրը։ Նախատեսվում է մինչև 2030 թվականը գիտության ոլորտի ֆինանսավորումը հասցնել ՀՆԱ-ի շուրջ 1%-ի, որի շուրջ 0.75%-ը նախատեսվում է իրականացնել պետության կողմից, իսկ 0.25%-ը մասնավորի կողմից, խրախուսելով նաև մասնավոր ներդրումները գիտական հետազոտություններում և մշակումներում։ Գիտության ոլորտի ֆինանսավորումը 2018-ի նկատմամբ աճեց շուրջ 180%-ով եւ հնարավոր եղավ ոչ միայն կասեցնել ոլորտի նախընթաց տարիների վայրեջքը, այլև գիտության ոլորտում ներդնել զարգացման օրակարգ։ Գիտնականների բազային վարձատրության 105-ից մինչև 300% աճը, բազմազան դրամաշնորհային ծրագրերը երիտասարդների համար գիտությամբ զբաղվելը դարձրեցին գրավիչ։ Կառավարության մեկ այլ որոշմամբ էլ 2026 թվականին կշարունակվի փոխհատուցման վճարը խորհրդային խնայ բանկի ավանդատուներին։ Փոխհատուցում կվճարվի մինչև 1944 թվականի դեկտեմբերի 31-ը ծնված Հայաստանի ռեզիդենտներին։ Վճարումները կկատարվեն առաջնահերթ կարգով Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը մասնակցած մարտական վետերաններին, ինչպես նաև սահմանամերձ գյուղերի բնակիչներին, որոնք ունեն գյուղատնտեսական հողեր։ «2025 թվականին Հայաստանում ընդերքօգտագործման ոլորտում արձանագրվել է 207 իրավախախտում։ Այդ խախտումների հետևանքով շրջակա միջավայրին պատճառված վնասը գնահատվել է ավելի քան 2.4 միլիարդ դրամ։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի կողմից ներկայացված հաղորդումների հիմքով քննչական կոմիտեում հարուցված քրեական վարույթների շրջանակում պետական բյուջե է վերականգնվել շուրջ 464 միլիոն դրամի չափով վնաս։